Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամի աջակցությամբ 2017 թվականի փետրվարի 6-ից 10-ը Մոսկվայում Պրոդեքսպո 2017 միջազգային ցուցահանդեսին մեկ միասնական հայկական տաղավարով ներկայացվել են 12 գինեգործական ընկերություններ։ Ընկերությունների կողմից ներկայացվել են ավելի քան 50 տեսակի հանգիստ և փրփրուն գինիներ։ Ցուցահանդեսի ամբողջ ընթացքում հայկական գինիների տաղավարը այցելուների մեծ հոսք է ունեցել։ Հայկական գինեգործներն իրենց գոհունակություն են հայտնել ցուցահանդեսի մասնակցության համար, մասնավորապես այն, որ նման հեղինակավոր ցուցահանդեսին հայկական գինիները առաջին անգամ իրենց պատմության մեջ առանձին և պատշաճ տաղավարով են հանդես եկել։ Հայկական գինիները առանձին տաղավարով ներկայացվեցին, որը ես համարում եմ մեր համար, գինեգործներիս համար մի քայլ դեպի զարգացում ավելի առաջ ընկանք։ Ինչ տվեց դա մեզ, հա, առաջին հերթին դա մեզ տվեց ճանաչողության բարձրացում։ Միջազգային շուկայում, ինչպես նաև Ռուսաստանում, դեռևս ձևավորված չէ հայկական գինու դարակաշարը։ Հետաքրքրությունը բավականին մեծ էր, թե կազմակերպությունների մեջ, այսինքն գինու ոլորտում առկա ռուսական կազմակերպությունների մեջ, թե նաև վերջնական գնորդ։ Կազմակերպչական առումով կարծում եմ, որ շատ կայացած էր այդ ցուցահանդեսը, շատ մեծ հետաքրքրություն առաջացրեց մեր գինիները։ Կարծում եմ, որ նման երևույթները պետք է ավելի հաճախ լինեն, հատկապես այն թիրախային շուկաներում, որտեղ որ հայկական գինին կարող է հետաքրքրություն առաջացնել։ Ինձ թվում է, այդ շուկաներից պետք է նշել նաև Չինաստանը, ինչու՞ չէ Եվրոպան, Միացյալ Նահանգները, այդ Բալթյան երկրները Եվրոպայի մեջ, որոնք ունեն որոշակի ուղղվածություն մեր երկրների նկատմամբ։ Կարծում եմ, որ նման ցուցահանդեսները միայն դրական ազդեցություն կարող են թողնել, հատկապես հայկական գինու ճանաչման առումով։ Ընկերությունների ներկայացուցիչները վստահ են, որ ցուցահանդեսի ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունքում կավելանան իրենց արտադրանքի արտահանման ծավալները։ Հետաքրքրություններն եղել ինչպես ռուսական շուկայում գործող մեծ առևտրային ցանցերի, այնպես էլ փոքր խանութների և ռեստորանների կողմից։ Օտարերկրյա շուկայում կամ արտասահմանում հայկական խմիչքը ճանաչված է որպես կոնյակ, այսինքն հայկական կոնյակը բավականին ճանաչում ունի, իսկ հայկական գինին ոչ։ Այդ նպատակով մենք բավականին միջոցառումների են փորձում մասնակցենք և բլոգերներ հրավիրենք, որպեսզի հայկական գինին դառնա ճանաչելի օտարերկրյա շուկաներում։ Մեր թիրախային շուկաները բնականաբար առաջին հերթին համարում են Ռուսաստանը, որտեղ մեր արտահանվող գինու շուրջ 74-75% է կազմում դեպի Ռուսաստան արտահանվող, բնականաբար այդ թիվը պահպանելով կարող են ծավալը մեծացնել և հայկական գինու սպառումը դրսում շատանա, որտեղից արդեն կլինի և աշխատատեղերի ավելացում, և բնականաբար մեր բոլորիս հուզող խաղողի մթերման խնդրի լուծումը։ Պրոդեքսպո ցուցահանդեսին մեր ընկերությունները որևէ ծախս չեն արել մասնակցելու համար, այսինքն զուտ իրենց ֆիզիկական ներկայություն և իրենց գինիների ֆիզիկական ներկայություն են ապահովել։ Մնացած բոլոր խնդիրները, սկսած տաղավարի դիզայնով, կառուցումով, բաժակներ, սառույց, անվտանգություն, այդ ամբողջ խնդիրները լուծել է հիմնադրամը։ Այսօր ունենք այնպիսի գործարաններ, որոնք իրենց տեխնոլոգիաներով, տեխնիկական հագեցվածությամբ չեն զիջում առաջնակարգ եվրոպական գինի արտադրող ընկերություններին, և մեր համար շատ կարևոր էր այս տարի առաջին անգամ միասնական հայկական տաղավարով մասնակցել Պրոդեքսպո, ուրեմն մասնագիտացված միջազգային ցուցահանդեսին, և մեր հիմնականում դա այդ խնդիրը, որ դրվեց մեր արտադրողների կողմից էր, որպեսզի իրենք կարողանան, փոքր արտադրողների կողմից, որպեսզի կարողանան ներկայացված դինել։ Գործարար կապերի հարաբերությունների առումով բավականին լավ հարթակ էր, որպեսզի նրանք կարողանան գործընկերներ ձեռք բերել, ինչպես Ռուսաստանի, ԱՊՀ, այնպես էլ եվրոպական երկրների գործընկերների հետ, որովհետև Պրոդեքսպոյին մասնակցում են շուրջ 2000 կազմակերպություններ,
աշխարհի բոլոր ծայրերից եւ կարծում եմ, որ սա եւս մեկ բացառիկ հնարավորություն է, որպեսզի մեր արտադրողները կարողանան իրենց արտադրանքը ներկայացնել արտերկրի շուկաներում։ Նախնական պայմանավորվածություններն ձեռք բերվել եւ ներկայում էլ բանակցությունների մեջ են Իսպանիայի, Ամերիկայի միացյալ նահանգների, Բելարուսի, Ղազախստանի, Մերձբալթյան երկրների տարբեր ընկերությունների ներկայացուցիչների հետ, որոշ դեպքերում արդեն իսկ եղել են նմուշների պատվերներ։